Rebecca, du ele-s khagum? Mama, ce? Vahen el chi khagum. Es verchin ankamner. Hostvots im es khaytarakutsyun a. Khaytarakutsyun? Ինձ նստացրել եք մեղադրյալի աթոռին ու չորս կողմից ինձ մեղադրում եք. Դու հիմա համաչում ես իմ արածի համար, ոնց որ մարդասպան եմ, ինչ եմ արել. Եթե մի անգամ ինձ գոնե լսեիր, հիմա խայտառակ քեզ չէի անի, կարող էր ինձ խորուր տալ, օգնել. Հա Վահեն սուրբ չի, բայց Վահեն ես աշխարհի միակ մարդը, ով ինձ սիրում է. Քեզ? Տեսա. Սրանք ինչ են, սրանք ին ոսկիներն են, պա, որտեղից ես գտել։ Բարև ձեզ, ես երևի անհարմար պահի եմ եկել։ Հա, Սարջան, շատ ճիշտ նկատեցիր, շատ անհարմար պահա, գնա հետո կգաս, հա։ Բայց ես որպես հյուր չեմ եկել։ Այսօր ինձ առաջարկեցիք, որ գամ ու ձեզ հետ ապրեմ։ Հա, ես սկզբում հրաժարվեցի, բայց հետո հետևեցի ձեր խորհրդին ու հիմա այստեղ եմ։ Բարի գալուստ քո տուն, աղջիկս։ Պապա, ես ինչ աստեղ կատարվում։ Բալես, դու այստեղ ես։ Տեր Աստված, շնորհակալ եմ։ Ուրեմն սենց Վահե, ես քեզ ժամանակ է տվել, որ դու մտածես ու խոսես։ Ես իմ ասելիքը արդեն ասել եմ։ Դու ոչինչ էլ չես ասել։ Չնայած ես ուսումնասիրել եմ քո գործը, ու դու օրենքի հետ կապված մի քանի խնդիրներ ես ունեցել։ Հա, մանր մունր բաներ են։ Այդ մանր մունր բաների արդյունքն է մեկինդ։ Մի քանի անգամ արդեն ասել եմ, հիմա նորից եմ կրկնում։ Այդ մեքենան ինձ նվիրել են, եթե չեք հավատում, կանչեք հարցրեք։ Ինչ առիթով է այն նվիրել։ Մարդ ու սիրտը տենց ա ուզել։ Հարցս նորից եմ կրկնում, ինչ առիթով է եղել նվիրելը։ Խիստ անձնական։ Ուրեմն եթե քեզ թվում ա ես ոչ մի բան չեմ հասկանում, դու չարաչար սխալվում ես։ Քո նման հազար հոգի այդ աթոռին եկել նստել ա։ Ու պարտադիր չի ինձ ասես ինչ-որ բաներ, որ ես հասկանամ իրականում ինչ ա եղել։ Գովելի ա, դե եթե այդ ամեն ինչը տենց լավ հասկանում եք, ուրեմն պիտի հասկանաք, որ նվերը մնում ա նվեր, ես էլ ավելացնելու ոչ մի բան չունեմ։ Ոնց հասկանում եմ, անհարմար պահի եմ եկել։ Չէ, ոչ մի անհարմար պահ էլ չկա։ Դու այս ընտանիքի անդամներից մեկն ես ու գործը վերաբերում է բոլորիս։ Պապի, տենց չի լինում։ Սարոյան, ես դու չէիր ասել, որ Սառան
պետի տեղափոխվի ստեղ։ Չեմ հիշում, թե երբևիցե քեզ այդ նման թեմա եմ քննարկել։ Իսկ ինձ թվում է, որ հիմա առաջնայինը հենց Ռեբեկան է։ Ես երևի դրսում սպասեմ ձեզ չխանգարեմ։ Էլա, Սառային ցույց տուր ննջարանները, թող ընտրի որտեղ է ուզում քննել։ Չստացվեց քեզ ընդունել այնպես, ինչպես ես էի ցանկանում, բայց ոչինչ։ Հետո մենք այդ սխալը կուղենք։ Ես կօգնեմ Սառային։ Մամա, բայց ես էլ հենց հիմա օգնության կարիք ունեմ։ Խնդիր չկա։ Ես կօգնեմ Սառային, մամա։ Այս հարցի վերաբերյալ իմ կարծիքը մնում է անփոփոխ։ Ռեբեկան տնից դուրս չի գալիս այնքան ժամանակ, մինչև խելքը գլուխը չհավաքի։ Ինչ։ Առաջինը, հրաժարվում ես այդ չստացված երիտասարդից։ Աստված չանի, եթե նկատեմ, որ հեռախոսով կապ ես պահում այդ լակոտի հետ, կմոռանաս նաև հեռախոսի մասին։ Ես կհոգամ, որ քարտիդ գումար ընդհանրապես չնստի, եթե մինչ այս քեզ չէր բավարարում գումարը, սրանից հետո ընդհանրապես չես ունենա։ Այդպես գոնե ես համոզված կլինեմ, որ փորձ չես անի նույնիսկ տնից դուրս գալու։ Սարոյան, դա արդեն չափից դուրս է, գիտես։ Չես համաձայն եմ իհարկե, որ վայի հետ կապը պետք է կտրվի, բայց առանց փող թողնել կամ տնային կալանք, չէ, այդպես չի։ Ցույց տուր ինձ գոնե մի տող իմ խոսքերից, որտեղ ես քո կարծիքն եմ հարցնում։ Ես Ռեբեկայի հայրն եմ, իմ երեխու կյանքն է։ Ուրեմն ժամանակին հիշեիր երեխայիդ մասին, որ ոստիկանությունից տուն չբերեի։ Բոլորդ էլ գիտեք, թե ինչ կարող ապատահել, եթե ինչ-որ մեկը խախտի ես տան օրենքը։ Ես կան բան։ Ռեբեկա, չմոտենաս ինձ։ Լսում ես, չմոտենաս։ Սար, այնտեղ երկու սենյակ էլ կա, կուզես գնանք նայի։ Չէ, ինձ համար տարբերություն չկա, կմնամ այստեղ։ Ոնց կուզես։ Սարա, իրականում իմ համար մի փոքր շոկային էր քո այստեղ գալը ու քո որոշումը լսելը, որ այստեղ ես մնալու, որովհետև ես լավ գիտեմ, թե դու ոնց ես վերաբերվում մեզ ու մեր ընտանիքին։ Ինչ լավ է, որ դուրս եկանք քայլելու։ Գիտես չէ, մտքումս անընդհատ ասաց տապտություն։ Որը։ Դե, Սարոյանի առաջարկը։ Հա, անիմաս ժամանակի կորուստա։ Ես հաստատ չեմ գնա այդ տուն։ Արի նստենք, հա։ Արի։ Դու չես գնա այդ տուն, անգամ եթե քո ներկայությամբ մորդ կօգնես։ Ինչով պիտի օգնեմ։ Սարա ջան, Նարինեի վիճակը տարիներով շատ-շատ վատ է եղել։ Ինքը լիքը անտիդեպրեսանտներ է խմել, որ մի քիչ կայունանա վիճակը։ Բայց հիմա ընտանիքի անդամները այնպես են արել, որ նորից անցել այդ տեղերին։ Բայց ո՞նց են դրան հասցրել։ Էս Սարա ջան, աղջիկների հետ հարաբերությունները այդքան էլ լավ չի։
Նրանք ամբողջ կյանքում Նարինային մեղադրել են, որ ինքը իբր իր մահացած երեխայի մանը սկացել։ Ու իսկապես հեչ լավ հարաբերությունների մեջ չեն։ Իսկ Սարոյանի մասին չեմ էլ ուզում խոսել։ Ինքը տեսար, թե ինչ ոգևորությամբ, ինչքան մեծ ուրախությամբ էր Նարինեն եկել, սրտադրոպ սպասում էր, որ քեզ տեսնի, մի զանգ ու վերջ, վազելով տուն գնաց։ Նարինեն այդ տանը լրիվ մենակը։ Պապապաս, ավելի ճիշտ Նարինեի ամուսինը։ Ամաչում եմ ասել, բայց պապատել է Սարոյանը ստրուկներից։ Ինչ տարօրինակ ընտանիքա։ Սառա ջան, ինձ այդ տուն չեն թողնում։ Որովհետև հասկանում եմ, որ ես Նարինեին պաշտպանում եմ, խնայում եմ, ես այդ տուն մտնել չեմ կարող, բայց այ դու կարող ես։ Ես? Ո՞նց։ Ընդունի Սարոյանի առաջարկը։ Չէ, չէ, ես չեմ կարող այնտեղ գնալ, բացառված է։ Դու մի անգամ կորցրել ես քեզ պահող մորը։ Հիմա էլ ուզում ես կորցնես քեզ ծնող մորը, Սառա ջան։ Նարինեն քեզ շատ է սիրում, քեզանով է ապրում, ու միայն դու ես կարող իրան փրկել։ Ընդունի Սարյանի առաջարկին, քեզ ոչ մի բան էլ չի կարողան ասել, կլինես մորդ կողքը, խնդրում եմ քեզ, դու իրան շատ ես պետք, իր վիճակ իմ ահավոր վատը։ Ես երևի քեզ պետք է այսքան բանը չասեի, բայց վախենում եմ, որ այս ամեն ինչ Նարինեին հասցնի ինքնասպանություն։ Ինչ ես խոսում։ Հա, ճիշտ եմ ասում, հենց այդպես էլ կա, այնպես որ խնդրում եմ, ընդունի այդ առաջարկը, Սառա, գնա այդ տուն։ Սառա ջան, ես արդեն պետք է գնամ, մեքենայում կանչում, կուզես իրար հետ գնանք։ Չէ, ես արդեն մոտ եմ տանը, կգնամ։ Լավ, հաջողություն, հաջողություն։ Գիտեմ։ Գիտես, պապիկը մեզ ինչ ասում է, մենք պիտի անենք, որովհետև ինքը մեզ ուղղակի չի ասում, այլ հրամայում է։ Մենք չենք կարա չանենք, ուզենք թե չէ անում ենք, բայց քո դեպքում մի փոքր այլ պետք է որ լիներ։ Իսկ ինչ էր եղել, ինչ էին բոլորն այդ վիճակում։ Դա ընտանեկան նեղ հարցեր են։ Հա, պարզա հասկացա։ Սար, իրականում այսօր լավագույն օրը չէր քեզ հյուրընկալելու համար։ Բայց ես ուզում եմ դու իմանաս։ Ես ուրախ եմ, որ դու եկել ես, այստեղ մնաս։ Սարոյան։ Հա։ Չեն գնում։ Չէ։ Այսօրվա մեր բոլոր գործերը հետաձգվում են։ Բայց ես քեզ մի բան ունեմ խնդրելու։ Ասեք, ոչ մի խնդիր։ Ինչա պետք անեմ։ Այդ ծրարի մեջ Սառայի ծնունդն ընդունող բժշկի տվյալներն են։ Բայց այդ բժշկը չկա, մահացել է։ Ըստ Միսակի հավաքած տվյալների, չկա նաև ոչ մի բարեկամ, ում հետ կարելի է կապ պահել։ Հասկացա։ Բայց ես չեմ կարծում, թե Միսակը այն մանրամասնությամբ զբաղվել այդ հարցով, որն ինձ պետք է։ Հասկացա։ Ես կփորձեմ ամեն ինչ ճշտել։ Եղավ։ Դե, հիմա ազատ ես, կարող ես գնալ հանգստանալ։ Եղավ։ Դուրս գնա, մամա, ուզում եմ խոսենք։ Հա՞։ Հետաքրքիր, այս հիմա ես չեմ ուզում քո հետ խոսել։ Գիտես չեմ հասկանում, ինչ ես եկել։ Ուղղակի պարտքդ ես համարում։ Ոչ թե անհանգստանում ես իմ համար։ Դրա համար խնդրում եմ, ուղղակի դուրս գնա։
Ռեբեկա, դու հիմա չես հասկանում, ինչ ես խոսում։ Ես ընդեղ կանգնած ցավից մեռնում էի։ Ես դու քո Սառայով էիր տարված։ Ես մոր կարիք ունեի, բայց դու գերադասեցիր Սառայի հետ, գրած ննջարան ընտրես։ Ես դեռ լռում եմ նրա մասին, որ այդ աղջիկը չգիտես ո՞նց ու չգիտես ինչի հայտնվել է մեր տանը։ Մարդ, ում պատճառով ես ամբողջ կյանքում զրկված եմ եղել մորից, հիմա եկել է մեր տուն ու էլ իրա բարձրունքում է։ Դու գոնե հասկանում ես, ի՞նչ ա նշանակում ունենալ մայր, բայց լինել ամբողջ աշխարհում միայնակ։ Մայր, ով թքած ունի քո վրա, ում չի հետաքրքրում, դու ինչով ես զբաղված, ինչ ես անում։ Որովհետև ամբողջ ընթացքում այդ մայրը տարապում է ինչ-որ մի ցավով, որ դու ծնված չես եղել, բայց դու արդեն մեղավոր ես եղել դրա մեջ։ Ես մեղավոր եմ, մի արա, մամա! Ու ես ամեն ինչի մեջ էլ ես դու մեղավոր, որ ես հիմա հասել եմ ես վիճակին, դու ես մեղավոր, դու մեկել այդ սրբի դեմքով Սառատ։ Ռեբեկա Բալես, դու հիմա փորձում ես ասել բաներ, ինչից ես ինձ մեղավոր կզգամ ու աչք կփակեմ նրա վրա, ինչ դու ես արել։ Դու գողություն ես արել քո իսկ տնից, մտել ես մութ պատմությունների մեջ ու հասել ես ոստիկանություն։ Ասա խնդրեմ Բալես, Սառան այդտեղ ինչ կապ ունի, ասա։ Մամա, ոչ մի բան հենց այնպես չի լինում։ Ուղղակի գալիս է մարդու կյանքում մի շրջան, որ պետք է իրա ձեռքը բռնես, որ ինքը սխալ չգործի։ Ես հետ ամեն ինչը էլի կանեի, որովհետև ես սիրում եմ Վահեին, ու Վահեն սիրում է ինձ։ Ես Վահեի համար ամբողջ աշխարհն էլ շուռ կտամ, որովհետև այս աշխարհում մենակ ինքն է ինձ սիրում։ Իսկ դու գնաս Սառայիդ գրկի ու կարոտը տարի։ Ես ով եմ, որ ինձ վրա ուշադրություն դարձնես, մամջան։ Ես ձեր ընտանիքը, ձեր ազգը խայտառակում եմ, չէ՞, ամաչում եք իմ պատճառով։ Ազատ ես, մամջան, գնա։ Արդար չես իմ հանդեպ։ Ամա, գնա էլի։ Դու այն մարդը չես, ում հետ ես ուզում եմ խոսել։ Ջուր խմելու։ Հա, իհարկե, զգա ինչպես քո տանը։ Գիտեք, ես մտածում եմ, որ շտապել եմ ու սխալ որոշում եմ կայացրել։ Չէ, չէ, ինչ ես ասում, դու քո կյանքի ամենաճիշտ որոշումն ես կայացրել, հավատա ինձ։ Ես չեմ ասում, թե հեշտ կլինի քեզ համար, իհարկե կլինեն դժվարություններ, բայց ես խոսք եմ տալիս քեզ, որ ամեն ինչ կհարթեմ։ Ի դեպ, ջուրդ խմիր, հետո պատրաստվիր ու արի ընթրիքի ժամանակով։ Սոված չեմ ես։ Դու դեռ չգիտես, բայց այս տանը կան օրենքներ, որ բոլորիս համար է։ Այդ թվում նաև ընթրիքի ժամին բոլորիս ներկայությունը պարտադիր է։ Դու մի վախեցիր այդ օրենքներից, շուտով կընտելանաս նաև դրան։ Լավ։
Ալո։ Արմանես ինչ ես ուղարկել։ Սարոյանի նոր հանձնարարությունն է։ Ո՞վ է։ Նարնեի ծնունդ ընդունող բժիշկը։ Պետք է ինֆորմացիա հավաքեմ։ Դե ուրեմն հավաքի այդ տեղեկությունը, բայց առաջինը ինձ ուղարկի։ Լավ, պապջան։ Հաջան, եկելա։ Ուզում էի քեզ ասել, դու ես անհանգստանում։ Հիմա գնա մոտը, հետո կխոսենք, հա՞։ Իսկ Միսակ ուրախ է։ Բոլորս էլ ուրախ ենք։ Սառած բոլորի կյանքը փոխել է։ Դե ուրախ եմ ձեզ համար, ձեզ լավ օր։ Շնորհակալ եմ, ջան։ Չենան ջան, ձեր կյանքը ես եմ փոխելու, ու շատ շուտով։ Բա աղջիկները ուր են։ Հիմա կգան։ Ինձ ասացին, որ հիմա պետք է գամ ընտրելու։ Նստիր։ Թող բոլորը գան։ Բոլոր իրենց տեղերը գիտեն, դու մի սպասի, որ բոլորը գան, նստիր, սա քո տեղն է։ Հյութն էի մոռացել։ Սարա ջան, ես դեռ քո մասին ոչինչ չգիտեմ։ Չգիտեմ, թե ինչ ես սիրում ուտել։ Բայց այսօր փորձել եմ մի քանի բան պատրաստել։ Սիրով եմ արել, հուսամ դուրդ կգա։ Փորձիր։ Դու ես պատրաստել։ Հա, բայց սովորաբար խոհարարը գալիս պատրաստում կամ պատվիրում ենք ուտելիքը։ Այսօր անձամբ եմ պատրաստել, հենց քո համար։ Շնորհակալ եմ։ Նանջան, ավելովա գնաց Ռեբեկայի մոտ, խեղճ երեխին առավոտից բան չի կերել։ Հա, հիմա կգնամ։ Տեղդ նստիր։ Բայց պապ։ Չի քննարկվում։ Ես եկա։ Բոլորիս բարի ախորժակ։ Բա Ռեբեկան ուր է։ Ռեբեկան իրեն լավ չէր զգում, որոշեցի չարտնացնեմ, ուժասպառ էր եղել լրիվ։ Ոչինչ, չէ՞ պապի։ Ոչինչ։ Իսկ իմ կարծիքով Ռեբեկան որոշել է, որ այսօր մեզ հետ չպիտի ինտրի։ Ինչ արած, թող այդպես էլ լինի։ Բարի ախորժակ, սկսեք։ Փորձի։ Մամ, բա ես։ Լավ, շատ բարի, ուրեմն պայմանավորվեցինք։ Կսպասեմ, ստեսություն, ես ում շնորհակալ։ Դիանա, մի հարց, դու միշտ ես այսպես ուշ մնում ես տեղ օֆիսում։ Մամ ջան, կախված է այցելուների քանակից, բոլորին հիմա կգրանցեմ ու կգնանք տուն, հա։ Ինձ ես ամենը դուր չի գալիս։ Մամ, քեզ կոնկրետ ինչը դուր չի գալիս, հա։ Ուրեմն այսպես, աղջիկս, ուրեմն այնպես ես գրաֆիկըդ կազմում, որ ամենաշատը տանն ես մնում և ուշադրություն ես դարձնում քո ամուսնուն, հասկացանք։ Մամ ջան, իմ ամուսինը ոչ մի խնդիր ես ամեն ինչի մեջ չի տեսնում, ինչ ես դու անհանգստանում, ես չեմ հասկանում։ Քեզ թվում ես երեխա եմ, հա։
Ես չեմ տեսնում, որ դուք ընդհանրապես իրար չեք տեսնում։ Մամ, սխալ ես տեսնում, մենք անընդհատ կապի մեջ ենք։ Ձիան աղջիկս, հեռախոսով ընտանիք չեմ պահում։ Դու ես այդ տանկինը, դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի քո ամուսինը ժամերը հաշվի ու վազելով տուն գա, որ քեզ հետ լինի, միասին լինեք։ Իսկ դու ինչ ես անում։ Միայն գիշերը գնում ես տուն քնելու համար։ Մամ, լավ էլի, շատ ես լրջացնում։ Վատնել են աղջիկս, որ դու լուրջ չես վերաբերվում քո ընտանեկան խնդիրներին։ Մամ ջան, մենք ոչ մի խնդիր չունենք։ Ձիանա, 2 օր ես էստեղ եմ, ու 2 անգամ քեզ ու ամուսնուդ իրար հետ չեմ տեսել։ Քեզ թվում է դա նորմալ է։ Մամ ջան, ուղղակի հիմա մեր կյանքում այնպիսի շրջան է, որ 2 շատ զբաղված ենք։ Բուրըն աշխատանքային պրոցեսի մեջ ենք, հավատա, մենք խնդիր չունենք։ Այ, 2 ամիս դեռ էստեղ ես, կմնաս ու քո աչքերով ամեն ինչ կտեսնես։ Հուսամ, հուսամ, ես հետևելու եմ քեզ։ Հետո ես իմ հետևությունները կանեմ, լավ Ձիաննա։ Հա, մամա ջան, բան չասեցի։ Դե վերջացու, վերջացու գնանք։ Արդեն ավարտել եմ, կարող են գնալ։ Այ, մամա ջան։ Պապիկին ասեցի, որ քնածես դրա համար ընդ չիքի չես եկել։ Մեկ իմ համար։ Իսկ իմ համար մեկ չի։ Ես չեմ ուզում, որ դու էլի խնդիրներ ունենաս։ Սուրբ Սառան էլ էր ընդեղ։ Այ, Ռեբեկա, հա։ Մաման երջանիկ էր։ Չէ, մաման երջանիկ չէր։ Երջանիկ չէր, որովհետև քո մասին էր մտածում։ Անհանգստանում էր, հասկանում ես, ուզում էր ուտելիքը սենյակ բերել, չթողեցի։ Ասացի քնածես։ Ինչ ես անում։ Վահեին եմ զանգում։ Դու գժվեցիր։ Վահեն բաժնում է, ո՞նց է պատասխանելու։ Չգիտեմ։ Կարող է արդեն ազատ են արձակել կամ ինչ որ մի պահ հեռախոս են տվել։ Ռեբեկա, Վահեն Սարոյանի նման պապի չունի, է, որ գա ու իրան ազատ արձակի։ Ախր պապին այդքան քեզ ասեց։ Ասեց, որ Վահեից հեռու մնաս։ Ինչ ես ուզում վիճակդ էլ ավելի բարդացնես։ Ինչ ես ուզում ես հեռախոսից էլ զրկվես։ Ես ուղղակի ուզում եմ Վահեին օգնեմ։ Ախր ամեն ինչ է կլցվել գլխից։ Վահեի այդ պատմությունը, Սառայի հայտնվելը, ես արդեն գժվում եմ։ Ռեբեկա, չեմ կարա չասեմ, հասկանում ես, պապիկը ճիշտ է, Վահից պիտի հեռու մնաս։ Հասկանում ես, եթե ինքը հիմա քեզ արդեն դրդում է, որ դու տանից գողություն անես, այդ ուղղակի ահավոր բան է։ Ինքը ինձ չի դրդել, ես եմ իմ կամքով վերցրել, իսկ Վահեն, երբ իմացա, որ տանից եմ վերցրել, նույնիսկ ստիպեց, որ հետ բերեմ։ Ես չգիտեմ արդեն քեզ ինչ ասեմ։ Ես պետք է ինչ-որ կերպ Վահեին օգնեմ։ Ես պետք է իր մասին ինչ-որ լուր իմանամ։ Վահեին օգնում։ Մեկը լինի քեզ օգնի։ Ավելի լավ է, ես գնամ քեզ ուտելու բան բերեմ, հա, որ ուժասպառ չլինես։ Ես ոչ մի բան չեմ ուզում։ Ռեբեկա, խնդրում եմ, էլի։ Ասեցի, բան չեմ ուզում։
Մենք ինչ-որ մի բան պետք է ճշտենք Սառայի մասին։ Հա, բայց ինչ։ Չգիտեմ, ինչ-որ մի բան, դա բարում աշխատելու ժամանակ հաստատ ինչ-որ մի սխալարած կլինի, այդ այա պետք իմանալ։ Որ ինչ։ Քնած, ես չեմ հասկանում։ Ինչ-որ մի բան պետք է իմանանք, որ պապին ձեռքը բռնած ես տնից շպրտի դրան դուրս, այսքան պետք է անենց բան լինի, որը պապի համար անընդունելի կլինի։ Չգիտեմ, դու դրա հետ շփվել ես, ինքը քո համար ռեֆերատ ա գրել։ Հիշի, կա ինչ-որ մի բան, որ դու գիտես։ Կներեք։ Բարև ձեզ։ Այ քեզ ակնկալ հանդիպում։ Էլկա, ի՞նչ ես անում այստեղ։ Ես Ես ճիշտ ասած սեմինարի համար եմ եկել։ Բայց դու ոնց որ այդքան էլ սեմինարի համար չես եկել, հա՞։ Էլկա, արթնացի։ Մի բան կա, որ գիտես։ Ես չէ, ինչ պետք է իմանամ։ Ես գնացի։ Ալո։ Ո՞նց ես, Սար։ Չգիտեմ, երևի լավ։ Ես հիմա գալիս եմ ձեր շենքի մոտ, իջի, շատ կարևոր խոսալու բան ունեմ։ Ինչ ա եղել։ Հիշում ես, որ ասում էի, խնդիրներ ունեմ։ Հա, հիշում եմ։ Սար, ես մտածում էի, որ քեզ ասեմ, շատ սխալ կնայվի ու չես հասկանա ինձ, բայց ես ուզում եմ, որ իրարից ոչ մի գաղտնիք չունենանք։ Սար, շատ կարևոր բան ունեմ ասելու, չեմ կարա հեռախոսով ասեմ։ Էմիլ, ես հիմա չեմ կարող։ Սար, խնդրում եմ, ես իմ կյանքի ամենակարևոր որոշումն եմ հիմա կայացնում, որ խոսանք կհասկանաս ինչի էի կորել ու ինչի չէի գալիս։ Սար, ես չեմ ուզում քեզ կորցնեմ։ Դու գիտես, թե ինչքան թանկ ես իմ համար։ Ուղղակի կան բաներ, որ դու իմ մասին չգիտես, ես չեմ ուզում, որ դենց մնա։ Էմիլ, ես իսկապես չեմ կարող, ու սա կապրիս չի, ես տանը չեմ։ Որտեղ ես, ասա ես կգամ։ Սարոյանի տան։ Ինչ ես անում այդ մարդկանց տանը։ Չգիտեմ հիմա, ճիշտ եմ արել թե չէ, բայց ես եկել եմ այստեղ ապրելու։ Ինչ ես արել։ Հիմա չէ։ Չէ, Էմիլ։ Հա, գիտեմ հիմա ինչ ես մտածում, Էմիլ, բայց արդեն արել եմ։ Սառա, մենք շատ շտապ պիտի հանդիպենք, կկարողանաս տեղից դուրս գալ։ Չէ, Էմիլ, ես էլ եմ ուզում քեզ հետ խոսել, բայց վաղը այսօր չէ։ Սառա, ինձ թվում էր, մենք ամեն ինչ խոսացել ենք ու հասկացել ենք իրար։ Էմիլ, մտքերս շատ խառնա, էլի եմ ասում, վաղը կխոսենք, հիմա չէ։ Լավ, Սառա, վաղը կհանդիպենք։ Բարի լույս, Սար։ Բարի լույս, եկել էի ջուր խմելու։ Հա, լավ ես արել, բա ինձ ինչի ես ասում։ Դասի ես գնում։ Եկա մի բան ուտամ, արագ ու գնամ, որ չուշանամ։ Բա
Ում հետ էր խոսում? Ուղակի խոսում էի։ Հա, ես էլ ուղակի հարցնում եմ։ Ուղակի այնքան ջերմ էր զրծում։ Սովորական խոսելա ձևը։ Սար, ճիշտ է, մենք հիմա այդքան էլ մտերիմ չենք, դեռ կհասցնենք իրար ճանաչենք։ Բայց ուղակի ուզում եմ հարցնեմ, դե աղջիկական հետաքրքրասիրություն է, էլի։ Հա, ասա։ Դու ընկեր ունես։ Դե հասկանում ես, չէ՞, ինչ նկատի ունեմ, սովորական ընկերոջ մասին չեմ խոսում։ Չէ, չունեմ։ Հա, բայ Միլովա։ Չէ, այսինքն ես գիտեմ Միլովա։ Բա դու, դու գիտես Միլովա։ Այսինքն Էմիլը, ով է Սարա։